Bravo! Շնորհակալեմ, աստվածին. Ձեր կողմից այսպեսից ավել ինձ համար շատ շնորհակալեմ. Մերսի. Սաղ ջանս փշախաղվեց, չես ահա որը, դու ինչ ես հավատում, բոմբա, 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 ես ունեմ սենց. Անանա, Շատ շնորհակալեմ, շատ շնորհակալեմ. Այո, ես շրջվեցի ու տեսա, որ Ճանաչում ես։ Չէ, շրջվեցի ու տեսա, մասնակցել է տարբեր նախագծերի ու հիանալի։ Այդտեղ մարդը չի։ Բայց իհարկե չգիտեի։ Սոֆի ջան, Սոֆի ջան, շատ շնորհակալ։ Կարանք ծանոթանանք, ես եմ ուզում իրան իմանալ, շատ ադրուս եք։ Աննա Ավետյան, 29 տարեկան, քաղաք Վանաձոր։ Բրավո! Merci. Anna! Anna! This one does. Չէ, ասա։ Չէ, իսկապես շատ ուրախ եմ, որ Կալյասը վերադարձել ես ու մասնակցում ես այս նախագծին, որովհետև կարծում եմ հանդիսատեսը քեզ իսկապես սպասում է ու կարոտել է։ Շատ-շատ շնորհակալ եմ, ես շատ-շատ կարոտել եմ բեմը։ Կլինեմ շատ կարճ ու հակիրճ, իհարկե ինձից հետո խոսեն ինգերները, շատ-շատ ուրախ կլինեմ, որ դու լինես իմ խմում և միասին հաղթահարելով հասնենք մինչև ամենավերջ։ Այո, ուրախ կլինեմ, որ իսկապես գաս իմ թիմ։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես չեմ ընտրել, բայց ասեմ, որ ինձ էլ դուր եկավ շատ քո կատարումը, բայց ես ունեմ իմ խմբի մեջ կարծես մոտավորապես այդպես, դրա համար չեմ ընտրել։ Շատ շնորհակալ։ Ես ալ ցիգարացա ալ ծխմի, որովհետև ցայնը շատ լավ է, ավելի շատ լավ է։ Շատ մերսի։ Հիմա սոնան երկար, լավ, ջերմ խոսքեր կասի։ Երկար սուտ պաներ մի դասը ուշադիր դասի։ Չէ, չէ, ստեղ այդ խնդիրը։ Սոն, հասկանում եմ քեզ, որտեվ իսկապես շատ շատ լավ։ Ես իրան ունեմ ինչ-որ բան տալու, այդ եմ ուզում ասեմ։ Հենց արդեն ունենալով այդ քո ձայնը, իստում է ես կգտնեմ ինչ քեզ տամ։ Ու շատ կարևոր մի հատ մոմենտ հարց ունեմ, դու երգում ես հայերեն մենակ։ Ոչ, ես ճիշտ ասած հայերեն շատ-շատ հազվագյուտ եմ ես դրա համար այդպես ինչ որ բայց ես այդպես շատ ուրախ եմ, որ հայկական հայերեն մտա, իհարկե, բայց այստեղ հիմա այդ մոմենտը չի, քանի որ ես չգիտեմ քո ձայնի մեջ մի հատ չեմ էլ ուզում համեմատեմ ոչ մեկի հետ, որտեվ ոնց ասում Արտոն, այդ ամենավատ բանն է իսկական արվեստագետի համար, որ մեկի հետ համեմատում են, բայց շատ դուրս եկավ քո, հասկանում ես ինչի մասին ես երկում, ինչ ես եկել ու ինչ ես ուզում ասես, ու քո ձայնը ասում է արեց են ինչ որ ես սպասում եմ։ Շաքաղվեց ամբողջ մարմինը։ Շատ շնորհակալ։ Շնորհակալություն քո ձայնի համար։ Ես լսում եմ ու չեմ Թաքուն ասեմ, իրա խմբում լիքը սենց լավ
Սայներ կան։ Որտեղից լիքը։ Որտեղից լիքը։ Ընտրել ես արդեն։ Չէ, որտեղից լիքը։ Արտուինն է ընտրել։ Աննա։ Աննա, ֆիրմա էտա յա։ Բանյակնա։ Աստղ։ Հեսա սա ոչ ինձ ալինելու, ոչ քեզ գնալու Արտուին։ Ահա։ Ես հասկացա։ Ես շատ կապսոս եմ։ Լավ։ Ես մի այդպեսի բան ասեմ, ես դպրոցում, նո դպրոցի այդ վերջի տարիները, ճիշտ ասած, ես շատ մեծ ցանկությամբ ու մեծ հաճույքով լսում եի ձեզ, երբ որ Արմեն Մարտիրոսյանի ինձ բնի հետ այդ գործերը, ինձ համար դուք շատ շնորհակալ եմ, ես կարող եմ վստահասել, որ ձեզնից սովորել եմ ինչ-որ բաներ։ Եթե անցան։ Հասկացա, չէ։ Սոֆի, ինձ համար դուք երկչուհու, աշխատասեր երկչուհու ու այն մարդու, ովքեր որ իրա դիմաց քայլերը դրել ու անցնում է, ու լավ ձևով անցնում, այն ամենասիրուն, ամենաճիշտ ձևերով անցնում, ինձ համար շնորհակալ եմ, ես ուզում եմ այդ ամենը կիսել քեզ հետ հավատացնում եմ, ընտրություն իսկապես քո։ Ոնց որ Սոֆիին էլ անցան։ Արտո ծունջ վայր։ Հա, Արտոն է։ Դա ես ագնալ։ Ուսեր բանդեր։ Այն ժամանակ, երբ որ Վանաձորում դեռ ձեր ձայնագրություններից չկար, ես մի քանի երաժիշներով էսպես ասեմ, չնայած ես բարձր բառը իմ մասին չեմ ասում, չեմ համարում ինձ, բայց այն We live up and down Ինձ գիտեն որպես անսովոր բաներ սիրող մարդ, չգիտեմ, էքսպերիմենտ է սիրտս ուզում, ինձ այն լավ հետաքրքիր էմոցիան է ուզում, ոչ ոք ինչ եմ ուզում նեղացնեմ, մեծ հպարտություն եմ հիմա զգում, որ դուք շրջվել եք ինձ համար, ես ընտրում եմ Արտուին։ Այո, այո, շատ ճիշտ։ Բրավո։ Կլաս է գոլը։ Շատ շնորհակալ եմ, բոլորից մերսի։ Գոլը սուպեր։ Բրավո։ Էքսպերիմենտիրուս, я за это. Իմի մեջ ինձ սարկում եմ։ Հատո բվայի վալը բույ, նո զա էքսպերիմենտ, я за։ Եկի դեկ, որ թիմը ինձ սարկում եմ։